շենքերը շինությունները բանկի ձեռնա արկում հա բանկում ունեցողում ազատել դարձան լուսումն գործածել հիմա դուք դասական նկողներից մեկում եք 14 խմբանի 40 տարվա շենքը մանկապարտեզի շենքն ավտի բանը հայտնվեց մեզ հա մեր իրավեկման պաշտը համալի իմաստը ու ես սան նկող ամբողջությամ ամբողջի նկող ես պանելները ինչ պանելներ հետաքրքիր բլոգերն աշխատանքը ինչպես նշեցի, նշել էին գրառումներից մեկը
որ իրոք ունենանք աշխատանքներ, որոնք որ մնայուն կլինեն, կամ մեր կատարած աշխատանքները կարող են տեսնել, ինչու չէ, նաև ուսուցողական կարող է լինել մեկ ուրիշի համար։ Ընդհանրապես ուզում եմ շնորհակալություն հայտնել, որ հնարավորություն եղավ մասնակցելու, շատ-շատ բաներով ընթերացելու, հասկանալու։ Հուսով եք այն հմտությունները, որոնք որ ձեռք բերեցինք ստեղ, այս վերապատրաստման ընթացքում կկիրառենք ու արդյունավետ կլինի։ Ասենք ինչ է կիրառեք, լինի, որ բնակային աշխատանքը։ Մեր ես դասավանդում եմ առաջին կիրառեք, բայց ինչ անեք, բացեք փաթեթ, ինչ անեք։ Չէ, ես արդեն փորձում եմ աշխատանքներ։ Ահա, այդպես է։ Ժամանակի առումով չհասցրեցի, սա մի քիչ երկար պատմություն ունենալու, նաև յուղի առաջվանուն ինչ է։ Ձեր յուղի առաջվանուն։ Չիդանդու։ Ադրբեջանցիներ են ապրում։ Թուրքեր։ Այդ տարածաշրջանում բոլոր գյուղերը ունեն թուրքական անվանումներ առաջ։ Ես ինքս Մղջանի բնակիչ եմ, մեր լիման շահունը։ Այն մյուսը որտեղ որ աշխատում։ Համարորեն չեք ուզում լինի ադրբեջանցի ազգացի միջազգացի։ Ուրեմն կան ադրբեջանցի եւ կան թուրք։ Դե ընդհանրապես ես ինքս չեմ раз, я буду говорить по-русски, учительница русского языка, 190-я школа старшая. Честно говоря, выбрала школу вот эту, потому что близко к моему дому. Только поэтому. Не представляла, что здесь будет такая дружеская обстановка. Раньше я работала в этой школе 2 года, потом вместе со своим классом меня перевели в 190-ю школу. Я рада, что я вернулась в эту школу. Обстановка меня удивила. Доброжелательность со всех сторон. Любая помощь, которую мы просили, нам была оказана. Для нас было очень тяжело, для меня лично и для моих коллег с нашей школы было тяжело. Вот компьютерная. Мы, правда, много чего знали, но вот открытие блога, внесение какого-то материала в блог для нас было очень тяжело. И я выражаю, наверное, благодарность не только от своего имени, а от своих коллег, что любая наша просьба была воспринята именно так, как должна была воспринята. Все старались нам помочь, все старались нам объяснить, все старались сделать так, чтобы мы не отстали от программы. Обстановка была... Спасибо большое, очень хорошее. Научились многому чему. Честно говоря, я бы хотела, чтобы у нас в школе тоже была вот такая. У нас есть и компьютерный класс, и электронная доска, но такого оснащения, как в этой школе, конечно, у нас нет. Да? Хотелось бы, чтобы у нас в школе тоже было, чтобы дети в каждом классе могли бы вот воспользоваться вот этими новыми технологиями. Да? Тому, чему мы здесь научились, чтобы мы могли бы и в нашей школе это употребить. Снова выражаю благодарность всем
и Маргарите, и Жанне Альбертовне, извините, я Маргарита сказала, и учителям Лилит была у нас, да, и Конституцию нас обучали, благодарность всем, да, все, просто фамилию, извините, не помню, Карапетян и Тигранян. Всем-всем большое спасибо за поддержку и за все то, что вот мы здесь почувствовали, вот эта обстановка была очень хорошая. Спасибо вам большое. Если... Մենք որ սկսեցինք 183-ում է դիսկերի շենքը, տիպայի շենքը, մանացի շենք 183, երեկ աշոտների դպրոցները. Ահա, սկզբուտ երմին ատոմովնանան էր երեկ աշոտների դպրոցը, պոյց եմ ամրա սկազորովա։ Հայան մեր դպրոցը համ ռուսական է ուսուցման մեր, ռուսերենով ուսուցման, որտեղ շատ զինվորական մեր կային, բանգլադեշում և հայերենով ուսուցման։ Ու քանի որ դպրոցը մեծացավ, մենք ինքներս հարց բարձրացրեցինք, որ ճիշտ է, որ ռուսերեն ուսուցմանը անջատվի։ Ես մի նկատառում ասեմ, եթե դուք հիմա նայեք, ինձ ասեմ, որան ամենահետաքրքիր փաստաթուղթը, որով կերելու է, որ սա այլընտրանք է, սա արտասահմանն է։ Ես Սուսան Մարկոսյանի, նստած մեր կրթահամանի տնօրենը, Գևոր Հակոբյանի, մեր փոխտնօրենի և Աշոտ Ուլյանի հիմնադրի համատեղչը ստորագրած փաստաթուղթը, այս շրջանում արտակարգյան դասը, ինքը կզգաք, որ շատ ժամանակակից դպրոցան։ Ամենաժամանակ, այսքան այսօրվա, հենց այսօրվա, մենք ապրում ենք արտակարգ պայմաններում։ Հա, բայց մենք բանկ ասում մի քանի օր կանցնի, չի անցնելու, մենք ապրելու ենք միշտ արտակարգ պայմաններում։ Մինչ առաջ արցախցիների հերթական խումբն էր, պատկերացնում եք մեծ խումբ արցախցիների 4 օր հիմա մեզ մոտ է, երեք մենք ճանապարհեցինք մի ուրիշ խումբ արցախցիների, սովորողների, այնի 4 օր մեզ մոտ է, պատկերացնում արտասահմանը։ Իրանց համար արտասահմանն է, ես իրանց ասում եմ, ախր ի՞նչն է վերացել խնդիրներից, ոչ մի, COVID-ն ավելացրել է, պլյուս հետ ամեն ինչին, անորոշություն, մյուս էս, բայց մենք ապրում ենք ու պիտի ապրեն մերը, պետք է մյուս հեռանը կա, պետք է տեսնենք։ Այս բանի մեր, որը տեսնեք էլ մոբիլությունը, չէ, որ ասում եք, ասնաշչյանի, այդ ասնաշչյանի հիմա խնդիր չի, ամեն մեկի ձեռքին է սա, տանն է սա։ Ընդամենը պետք է, որ այս սա, այդ փաստը, փաստը, հարգանքի արժանանա, և ինքը գործացվի, իրա համար պետք է Wi-Fi տարածք, դուք մտնում եք Wi-Fi տարածք, հիմա կրթահամալիրով մեկ, հերը Ղարաբաղցի Սիրոն ասում ենք ինչ կտանեիք ձեզ հետ։ Վիվի ասես, չէ։ Վիվի, հա մերթում, ասում է Wi-Fi կտանեիք։ Պատի ասում են, երնար հետ Բանգլադեշում Wi-Fi տարածքներ, և ամեն մեկը իր պլանշետով գա, ոչ թե դու կարում ես, որտեղ այս պլանշետները, որ կա անհատական է, սովորողին է, ուսուցչին է, այդ նոթբուքերը, այդ բանը բոլորը ինչ է։ Հետաքրքրվում է արդեն որ կա այս ակտիվ դերուստացույցները, չէ՞ կա, արդեն մատչելին ու վերջ, պետք չի, որ ամեն անգնում լցրած, այդ առաջ բանը չի։ Հետո բանի ասի, ինչի դուք չեք ասում ես մոտ եք կա, բայց մի սենյակում հավաքած է, դրած է, փակիտակ է, ու փոշում շուչուտ մաքրում է։ Ինքը այդ շրջանը 20 տարի առաջ անցել է, հիմա անհատականացվել է, արդեն լրիվ անհատականացվել է, լսվեց ինչ եմ ասում, և այնքան հեշտ անել, և շատ դպրոցներում, որ բարակումների, դպրոցների կաբինետների, ղեկավարների հետ սենյակներից բանից ազատներին, ավելոր գորգեր, սթից տեղը փող չծախսեին, շատ առակ կարային Wi-Fi-ացնեին ու պրծնեին, ու լուծեին, ու երեխեքին ուսուցիչներին, ասենք ձեր ունեցածով եկեք, սովորեք ու սովորեք, որտև այդ դեպքում արդեն ես որոշում, ասում է երեք
կենտրոնի ղեկավարի մանկավարժության, չէ, ասենք Պողոմակ դպրոցի ղեկավարի մեջ, օրինակ իրար հետ քննարկել են այդ արկեսն այցի Արմեն Գևորքյան մյուս բան շարունակվում է, իրանք են յուրացնում, իսկ այստեղ դրված է մի բան, ուզում եք սովորեք, ուզում եք սովորեցնեք, թե մահանա եք ուզում բանանեք, եթե մահանա, լիքը մահանա, իսկ եթե ուզում եք ուսուցումը լինի առանց մահանայի, այսինքն դուք վերցնեք ձեր վրա պատասխանատվություն ու դուք առաջարկեք լուծումներ, լսում եք, ապա կգնեն փոփոխություններ, չէ, սա է այլ ընտրանքը, մահանա, թե առանց մահանայի, թե փոփոխություններ, չէ, ու կստացվի, ու հետաքրքիր կլինի, որտեղ դու որ սկսում ես փոփոխել, հետաքրքիր է դառնում, համաձայն եք, չէ, մեկը ընդունակ ակներ եք, մի քիչ առաջ կգնի, հետևից կտանի. Դե լավ, առաջից գնացողները հետ, չէ՞, որ հետևիցը, իսկ դռները բաց են, հիմա ինչ ա ստացում, կարելի մանկա ապրի Բանգլադեշ, բա դռները բաց ունեն ու ինքը ծանոթ չլինի այս այլ ընտրանքին, ընդորում եք երկար ժամանակ այդ հակապետականային դիտում էլի, պետության դեմ այլ ընտրանք, չգիտե, որպես թշնամական բան և այլ ընտրանք, բայց չէ՞ վտանգավոր բանը, համաձայն եք, չէ՞, մենել Հայաստանում, մենել Բանգլադեշում, ձեր ընկերների մյուս երկրորդ դռները բաց են. Եվ այս քայլերն արվում են ցույց տալու համար, որ մենք մինչև վերջ հետևողական ենք մեր առաքելության մեջ, ինչ որ որպես մանկավարժի փորձ, ամենակարևոր բանը մանկավարժության մեջ, մանկավարժի փորձն է, մեր փորձի, մեր փորձառության վրա ստեղծածը փոխանցել մեր ընկերներին, փոխանցել սիրո, համաձայն եք, չէ՞, փոխանցել հարմարվելով, հարգանքով, միսով, բանով, վերևից չնայել, չկար չէ վերևից նայել հարգանքը, որտեղ անոթել այդ ուշքը, չտեսես ինչ ես վերևից նայել, մերս կասել ջորմամիշ ես, չէ, ես մանը կա, լսվեց, ես կարծում եմ արևոր բանը, մնացած ամեն մի դպրոց իր գյուղ իր առանձնահատկություններով, չէ, ամեն մի բնակավայր, համայնք, մեծ սիրով կարձագանք են. Եվ ես ասեցի, եթե ընդեղ որտեղ կզգաք, որ կապը կտրում է, ձանք ընկերը չկապվեք ինձ հետ։ Ես որտեղ դա իմ առնա, կոչումն է նաև, դա իմ աշխատանքը, ես պետա փորձեմ այդ կապերը չէ, նորոքել, կապել իրար բանան։ Իսկ ես մանուրն այս կտեսնեք մեր հավաքներներ, հիմա կտեսնեք Ժիրաժ Չորակյանին արևմտահայերենով շանթի բեմադրությունը, ժամը մեկին դա լիքը բաներ կտեսնեք, կտեսնեք, որ ինքը շարունակում է, բայց ասում է, որ դուք կարգապահ եք, և այդ բանի կազմակերպումը, հա, այդ կարգապահության մի տեսակ ցույցա, դե, որտեղ չի կարա բանոսությունը, հանրակրթությունը, հա, կարգապահ չունի, չի կարա օրինական չունի, չի կարա իրավական չունի, շնորհակալ եմ, այդ ուղեցույցը նայեք, այդ օգտակար է։ Ես Արարատի մարզից եմ, մրցավանից։ Որ մարզից։ Արարատ։ Արարատ։ Այո, ես Արսենիկա, Արսեն Իլյանելյան, ինֆորմատիկայի ուսուցիչ եմ, և ես ինքս եմ ընտրել այս դպրոցում վերապատրաստվելու, քանի որ սիրում եմ ամեն ինչը ինչ որ նորարարական է։ Այնուամենայնիվ առաջ մենք ես հանդիպել ենք նորարար ուսուցիչների, այսպիսի մի խումբ կար 2008 թվականին, ամեն մի նորարարություն դպրոցներից այսպես մրցույթի էի վերածում, այսինքն ինձ դուր է գալիս այն ամեն ինչ որ նորարարություն է, չեմ սիրում, երբ որ ամեն ինչ կանգնում է, երբ որ արդեն հնանում է, պետք է արագ նոր լուծումներ գտնել, և ես որոշեցի, որ այստեղ գուցե ինձ համար հետաքրքիր նորություններ կգտնեմ, ասեմ, որ չսխալվեցի, իհարկե ես ավելի շատ կուզեի իմ մասնագիտական առումով, բայց ես այստեղ այնքան նոր բաներ սովորեցի, որ գուցե դա էլ օգնի իմ մասնագիտական մնացածին, իհարկե մասնագիտական առումով էլ շատ գոհ եմ, վերջիվերջո կազմակերպեցինք այն, ինչ որ ես ուզում էի, շատ հետաքրքիր էր այստեղ աշխատել, վերաբերմունքը շատ հաջելի էր բոլորի կողմից, բոլոր վերապատրաստողների, ինչը շատ գնահատելի է, ամենտեղ չես գտնի դա վերաբերմունք, ես այստեղ գտա, շատ շնորհակալ եմ բոլորից այդ ընձյալների համար հնարավորություն ծանոթանալու դպրոցում միջակայք ակադեմիա, ես խոսեցի Գեառ Տիգրանյանի հետ, դպրոցի շատ նորություններ իմացա, որովհետև միշտ փորձում եմ համեմատել, իմ դպրոցն էլ բերել եմ վիճակի, եթե միտեղ կա
ավելի լավ բան, ինչի չլինի նաև դա իմ դպրոցում, կփորձեմ կիրառել նախագծային մեթոդը, ինչ շատ ուր է կա։ Դպրոցում ունենք մի փոքր ազատություն եւ երևի հնարավորություն ցանկացած հարց տանելու դպրոց, օրինակ այդ նախագծային մեթոդը, կարծում եմ մենք եւս օգտագործենք, իհարկե զուգահեռ ոչ հիմնական ինքը կդառնա, որովհետեւ բնականաբար կա չափով շիշներ եւ այլ ծրագրեր, դրան զուգահեռ անպայման մենք կանենք այստեղի լավ փորձ, անպայման կերակրենք մեր դպրոց, բլոգների բան շատ հետաքրքիր էր, կիրառելի, կարծում եմ շատ բան կա սովորել, իհարկե կցանկանայինք նաեւ այս հնարավորությունները, որ մեր դպրոցում եւս ունենանք, ես հետաքրքրվեցի, կարծեմ Գարտի Գրանյանն ասեց, դուք ՎԱՏԿ-ի համար ամսական միլիոնից ավել գումար եք ծախսում, բնականաբար այդքան գումար մեր դպրոցները չի ունենա, բայց շատ ցանկալի կներ, որ ինչ որ չափով հնարավորություն ունեցնելու 300,000 ինքը իրոք ոչ հիմա երկրորդ չենք եկա, բայց այսպես վեց չենք կա, որտեղ չեք եղել։ Ու կլինեք կամ հետո կլինեք այդ ոչինչ, բայց բոլոր դեպքերում այս բանի առումով եմ ասում, ծավալի առումով եմ ասում, գումարը։ Բայց որ դուք խոսում եք, շատ սիրուն եք խոսում, շատ հետաքրքիր է։ Սազունած ես այդ անկեղծությունը, լավ է, որ այդպեսի կա։ Ես նախատեսում ամենաշատը մեզանում երկու բան է փոփոխվի ամենաշատը, այս համակարգիչների, թվային միջոցների բաները, տեսակները, որ հիմա նայենք 1988-ից հաշվենք, չէ՞, տեսակները եւ այդ ինֆորմատիկա կոչվող ուսուցիչը, չէ՞, իր բանով, գործառույթները ամենաշատ է, 33 տարում, ուսուցող ճիշտ եմ ասում, չէ՞, դու կարող ես էլի դա բանանել, ամենաշատը։ Ցավոք սրտի բանում այդ 33 տարվա ընթացքում հանրապետությունում այդ առումով անշարժ ա եղել, բոլորը ձգտել են նույն ինֆորմատիկայի ուսուցիչը ունենալ ու նույն թվային միջոցը։ Հիմա ցակ է չնոր։ Հիմա որ նայեմ, մեր մոտ մտավ Քամալին առաջին յամախաները ճապոնական, ես հիշում եմ, առաջինն էր Հայաստան, որ մտել էր առաջին, այսինքն մեր թվային միջոցները հենգրուֆից առաջավոր տեխնոլոգիաները, նոր տեխնոլոգիաները, չէ՞, սկսած գրամեքենայից, տպագրական գրամեքենան, վերջացած տպարանը, ուսումնական, որտեղ դրանք են տեխնոլոգիաներ եւ կարող են բաներ լինել, շատ բան որոշել։ Ու արդեն համակարգիչների այդ պերսոնալ կոչված անհատական համակարգիչների տեսակները շատ արագ։ Եղավ մի բան մենք, մենք Հայաստանում ամենաշատ համակարգիչներն ունեին, անհատական բանով, ով ինչ-որ կա, չէ՞, ով ամենաշատ բաները, ինֆորմատիկայի կաբինետները, ամենաշատ, բայց դուք գիտեք հիմա, որ նայեք մեզ մոտ կարող է անհատական համակարգիչ եզակի գտնեք արդեն, ու ինֆորմատիկայի կաբինետ չկա։ Այդ առանցքում որևէ, երբ մենք ուղղակի շատ արագ էինք հասկանում, որ ինքը այդ տեխնոլոգիաները թվային բան եւ արագ են փոխվում, դա մենք չենք մեղավոր, ուղղակի պիտի կարողանալ հարմարվել դրան, հասկանալ դրան։ Եթե ամեն դասում կար էլեկտրոնային գրատախտակ, ամեն դասարանում, հետո շատ արագ հասկացան, որ այդ արդեն պետք չի, երբ որ մտավ Wi-Fi-ը, մտավ թվային այս միջոցները, պլանշետները, բան, որ այդ արդեն խանգարում է մոբիլության առումով, ինքը խանգարում է։ Եվ արդեն պետք է ձևակերպել ինչ կան է ինֆորմատիկայի ուսուցիչ, երբ որ ամեն ուսուցիչ արդեն ինքը դառնում ա, չէ՞, այդ ուսուցիչը, որովհետև ինքը գործածում ա, ինքը տարածում ա, ինքը իր երեխաներին սովորեցնում ա առաջի դասանից, իմացաք, դրա համար քանի ինֆորմատիկայի ուսուցիչ պիտի ունենա։ Մտավ ուսուցչի գործնական մեջ, եթե պետք է ուսուցչին սովորեցնեն։ Եվ առաջացան, չէ՞, մարդիկ, ովքեր ուսուցիչներին սովորեցնում, Մարգարիտի քույրն ա Մարկը, չէ՞, ճիշտ է, Մարգարիտի ինչ, Տեսակ Տիգրանը, օրինակ, Բարսիլիան և այլն, սենց,
Այսինքն տասնյակի չափ մի քանի տասնյակ մարդիկ ուտել դպրոցում մի ինֆորմատիկա է, չէ՞։ Այդպես մի քանի տասնյակը անթակ ուսուցչի հետ են աշխատում, ուսուցչի։ Ոչ թե սովորողին, ոչ այնքան սովորողին, չէ՞, որքան ուսուցչի։ Բայց առաջին ինֆորմատիկայի ուսուցիչները այս աշակերտներն են։ Այո, առաջինն ավելացրեց, իսկ միշտ առաջին եղել են սովորողները, մի խումբ սովորողներ, որոնք մեկը ուսուցիչներից, այդ ինֆորմատիկայի ուսուցիչներից ավելի առաջ էին ընկնում, որտեղ այդպեսին է տեխնոլոգիայի առանձնահատկությունը։ Ուղղակի մեր մանկավարժությունն է, բաց մանկավարժությունն առանց սահմանների, այդ հնարավորությունը տալիս է։ Եվ ուսուցիչները իրենց հաճույք են զգում, իրենց սովորը, իրենց սովորեցնում են։ Երբ որ դիտողությունը անում, չես հասկանում, չի ստացում, նեղանում, ո՞նց ենք մենք մեր սրտում կարող երեխաներից այդպես, ու մենք էլ ժպտում ենք ասենք, չէ՞, բայց քանի որ շատ էինք ուզում սովորել, մենք հանգիստ ստանում ենք այդ վիճակները, եւ դա նորմալ է, հիմա էլ այդպես է, շատ բանափոխվեց, իսկ արդեն պատասխանեցի այդ առումով, պետք է վերանայել, եւ այդտեղ կարող այդտեղ ծառայնացնել է ինչ որ մասնագիտական է, չէ՞, կարող է դառնալ, ոնց որ ՏՏ լաբորատորիան Հերմինե Անտոնյանի, այդ մասնագիտական է իր սովորող սովորեցնող։ Հնարավորություն ունենա, այստեղ շատ էլ քիչ չի, անհատները դուք յուրաքանչյուր հատ ամեն մեկը ձեր ճանապարհով ինքը այդ ընդդրության հնարավորություն ունենա։ Եթե դուք ունեցել եք այդ հնարավորությունը, հիմա մյուսները չեն ընտրել, ի՞նչ անեք, բայց դրանից ի՞նչ օրում արժեքը, որ դուք ունեք հնարավորությունը։ Մենք ուզում ենք, որ մյուս տարի ավելի շատ մարդիկ իմանան, ճանաչեն եւ այդ հնարավորությունից օգտվեն։ Դրանից ոչ չգիտեմ ինչ չի գնում, ճիշտ է, դրա համար վճարում են, հա, ինչի՞ մեր ուսուցիչները վճարեն, որպես լրացուցիչ աշխատանք, որտեղ ուսուցիչները կատարեցին այդ աշխատանքը, իրենց փորձն ա, չէ՞, իրենց ձեռքբերումն ա, եւ ես հավաքվում եմ ծնվել ձեզ տեղը, ուստեղ ծան ձեզ, մենք ձեզնից դուք մեզանից, այլ ուզում ենք կամուրջները շարունակվեն, կապերը, չէ՞, տրեցինքն է, Ժան Ալբերտովն ա այս հավաքը, ոնց որ արձանագրենք, այդ բանը, որ մեր ուսուցիչան բանը, ավելի վստահ ենք հիմա, քան սկսեցինք, չէ՞, որտեղ վատ էինք ճանաչում, հիմա ավելի լավ ենք, չէ՞, ճանաչում։ Հիմա ես գիտեմ, որ Արարատի մարզում որին խաթրին կպան, չէ՞, ձեր հետ է, չի ասեն գործ ունենալը, չեն կպնի։ Ուզեմ ասեմ, իսկները արդեն դուք արդեն նպատում եք ձեր տեսածի, չէ՞, այդ շատ ճիշտ կլինի, այդ բանի վրա, այդ սպսոցի, այդ ապատրվեկատության, այդ շիշուկի վրա չի լինի, որը ուտանգավորվանա, այն էլ այս ինֆորմացիոն դարում ուտումա տեղեկություն հասանելի է յուրաքանչյուրին և ամեն մեկը կարող է ճշտել, սիրուն սարանատես է, սեբաստացիներ, սեբաստացիների բարեկամներ, մեկ բարով գործընկերներ, չէ, և իրանք ամփոփում են այդ ամիսների աշխատանքը, ճիշտ է, հասկացելու եւ պատրաստում ենք արդեն մյուս բանը, հայտարարությանը, միսի բան և այն իհարկե։ Եվ դուք էլ կներեք, պետք է լինեք տարածողները, եթե հավանել եք, հա, գտել եք օգտակար, ուրեմն պետք է ուզենանք, որ մարդիկ ևս օգտվեն այդ հնարավորությունից։ Իսկ եթե կլինի նաև առաջարկներ, շատ կոնկրետ, եթե անգամ հիմա չանեք, արանքում արել եք կամ հետո կանեք, այդ իմացեք, որ դուք շատ կարևոր գործ արեցիք։ Այդ փոքր թվացող առաջարկը, որտեղ դա ձեր ուզում եմ մի ապացույց ասեմ, համագործակցությունը, որ սկսվեց, մի քանի օր առաջ, չնայած արդեն վերապատրաստումները վերջացել էին, բայց սկսվեց մեր առարկայական ֆլեշմոբը անվերելի, ու 105 դպրոցի սովորողները միացան, կատարեցին ֆլեշմոբը, Շուշան Սահելյանի աշակերտները։ Շուշան ջան, եկեք, հա, գիտեք ինչի, որովհետև այդ ֆլեշմոբը հաստոր է այդ տնային կոչված աշխատանքի այլ ընտրանք է, այդ մարկադիր, այդ դասարանի Չարովի որպես բան, հա, երեխու վրա լցելու, գցելու, այլ ընտրանք է, համաձայն է, չէ՞, ես մի օր ես մի զարմանում, ու շատ շատերը կարային Ջուլիանին ընդհանրապես չընդունեին կրթահամալիրը, բայց այդ ֆլեշմոբների մտնեին, մասնակցեին և իրենք էլ առաջարկեին այդ ավելակը, մեծացնում է երեխաների ընտանիքի մասնակցությունը, այն ինչ որ ուղղված է սովորելուն, այդ մեզ պետք է միավորել։ Շուշան Սրանյան, 105 կավակ դպրոց անվերջին ուսուցչուհի։ Ես ինքս մեզ ունեցել եմ դժվարությունը վերապատրաստման առաջին օրերից, բայց վերապատրաստողների օգնությամբ կարողացանք հաղթահարել
աշխատանքը կատարելի արժեք, այնուհետև աշխատանքները ավելի հետաքրքրությամբ են ընթանում և փորձում էի աշխատանքների ծանոթացնել նաև իմ սովորողներին հանրային կավագ դպրոցում, վերջերս հայտարարությունը միստր Յուրան մեր միջոցով ուղարկել է, ֆլեշմոբին մասնակցելու ինքս կիրառեցի դասարանում, հենց դասի ընթացքում, և հասկացա, որ աշակերտների մեջ ավելի ակտիվություն է սիրում, բոլորը հետաքրքրությամբ կատարեցին, ուղարկեցին, անգամ եթե բացակա աշակերտներ կային, փոխանցեցին, լինքը սիրով կատարեցին. Հետաքրքիր էր աշխատանքը և հետաքրքիր է նաև, որ երբ չի գնահատվում, ինձ թվում է, որ եթե գնահատական չի տրվում, աշակերտները չեն ձգտի, սովորողները չեն ձգտի տվյալ աշխատանքը կատարել, բայց ի զարմանսից ավելի սիրով էին անում և այնտեղից վերցրեցին մի շարք կարևոր և հետաքրքիր դարձվածքներ, համեմատեցին հայրենի հետ, սիրով կատարեցին աշխատանքը. Եվ նաև խոստացա, որ կային աշակերտներ, որ ուզում էին լրացուցիչ նորից բաներ անելու, խոստացել եմ, որ աշակերտների նորից փոխանցել են լինքերը, կարող են տանը աշխատել իրենց ազատ ժամերին, երբ որ ցանկանան։ Ամեն ամիս ուներ։ Ես հետևում եմ, ես արդեն ակտիվ հետևորդն եմ ձեզ, նորություններին, ֆլեշմոբներին, ամեն ինչին հետևում եմ, ուսումնասիրում եմ, փորձում եմ։ Արտակարգ է իրավիճակում, ինչքան նոր հնարավորություն է։ Հնարավորություն է։ Եթե օգտվի դասարանից մի երեխա է, գիտեք է մեծ արժեք կա։ Մանդու մի ընտրության հնարավորություն է օգտվում, եթե անհատը չի, ձեր ուշադրության կենտրոնում անհատը, այդ կները լավ չի, պատկանում է անհատը, մենք խոսում ենք կոնկրետ մարդու մասին։ Վերապատրաստման ընթացքում նաև մենք սովորողների հետ մասնակցեց եղանք Իրինա Ալթունյանի կողմից կազմակերպված բաց դասին, սիրով աշակերտները մասնակցեցին, համագործակցեցինք մենք, նոր շարունակվում ենք համագործակցել և մեր կապը շարունակվում։ Շնորհակալություն բոլոր կազմակերպիչներին։ Որ ընթացքում ձեր առած բոլոր դիտարկումները գրանցել ենք ու մեր ծրագրերը այնպես չի, որ գրել ենք մի անգամ ու դրանք չէ, ամեն անգամ լրամշակում ենք, մենք էլ ենք փորձում լավացնել, առաջարկություններ, այսինքն մոտեցնել կոնկրետ մարդուն, այնպես ինչ-որ կառուցվածքներ չեն, որոնք գրել ենք ու փոփոխության չեն ենթարկվելու, մենք էլ փորձում ենք անընդհատ դինամիկ կերպով զարգացնել, այնպես անել, որ հետաքրքիր լինեն, այնպես որ շնորհակալ ենք։ Այստեղ մի առաջարկ կա, Սուսան ջան, որ մոտենաս, որտեղ շվրախտելի, որ դու էլ համաձայնել ես կամքի համաձայնել։ Մենք ժամանակին, որ հետազոտական աշխատանքները կատարում էին սովորողների համար բաց, ինչ էր կոչվում, մեր դպրոցը, այդ ծրագիրը ստեղծող էին, նորին դպրոց, չէ։ Մենք ժամանակ բաներով էին հերակա դպրոց էր, այդ ժամանակ հետազոտողի հերակա դպրոց, այդ ժամանակ դե այս ինտերնետ կապը չկար, այդպես նկատում եմ 28 զարգացած չէր, չէ, և մենք նամակներով նորեցուցում ենք, չէ, այդ առաջադրանքները ուղարկում էինք, ուղղակի փոստով, և մեծ իրարանցում էր առաջացնում, տներում անում էին, իրանք պատասխանում էին, երեխեքը Հայաստանում մենք ուղարկում էին, հետո էին սովորողները, որոնք հետևողական էին, նրանց հրավերում էինք ճամբարներ։ Ստեփանավան օրինակ ճամբարներ։ Երևանում Ստեփանանում և այլը, տարբեր տեղեր, որ այդպես սովորողներ ու նրանց ուսուցիչները, որտեղ սովորողներով առանձնանում էին և ուսուցիչները, ովքեր իրենց երեխաների գործունեությանը հետևում էին, չէ, ուրը խրախուսում էին, որտեղ ինչ ասի, օրինակ դու չես ուսուցիչը, յուրաքանչյուրն ուսուցիչը, միջավայրն ուսուցիչը, և դա մեծ առավելություն է, ինտերնետն ուսուցիչը, պիտի լինի ուսուցիչը պարզա, և ուսուցիչը ինչ-որ առումով համակարգող է, ինքը պետք է խրախուսի, հասցնել դա չէ, բանանի այստեղ ուտարքի կայք կա, գնա, վերցրա, սովորի և այլն, իմացակ ինչ եմ ասում։ Եվ այստեղ էլ երևում էր այդ բանը, հիմա ես անեմ, որ ֆլեշմոբերի եկեք, փորձենք 2021-22 տարում ֆլեշմոբերով բան հավաքել ճամբարներ, կարան լինի սուսով։ Այ, առաջադեմ այս կերպ սովորողները իրարը չպվել են, ուսումնատեր, հատկապես հետաքրքրված, չէ, տարատարի, և ճամբարները արդեն կարա հետ, որևէ մի գյուղում լինի,
դրանք լինեն գյուղական ճամբարներ, ոչ որ մենք ծաղկունքում բան արեցինք, երեխեքը մնան իրանց ընկերների տանը, որ ոչ միայն քաղաքը դառնա էլի հետաքրքիր, երկու փուլից թող լինի, այլ երևանցիք էլ պանգրադրսիք թող գան հայրենագիտությունը, չէ, և շփում ա ուսուցիչների մեջ, պատկերացեք, մի ուսուցիչ Երևանից, նույն Բանգլադեշից տան ընդունեցի, մի շաբաթ մնաց դրս հետ ապրել, դրանից ավելի ինտենսիվ փոխանակում Իրին Ապոյանը կլինի հաթեժան, ալբեր կլինա, այդ ամեն անգամ կփոխվի, համաձայն եք, թե նրանց ակտիվ շփում, որտեղ շատ կարևոր է այդ շփման միջոցով իրարից վերցնել իրար տանը, ընդունակման դա ավելի շատ կսովորի, ավելի շատ կվերցնի, չէ, դե իր առավելությունն է, իր իրավունքը, մենք ավելացրինք, հա, այսի ճամբարներ, այս ֆլեշմոբերի արդյունքներով։ Այդ իրանց համար կլինի լրացուցիչ աշխատանք, իրենք դրա համար կվճարվեն։ Շատ կարևոր է, որ ուսուցիչը նաև այդ հետազոտական չէ, մասկային ասացումը, չկազմակերպական։ Այս դասարանային համակարգ, այս դասարանը, այս 35-ը, այս ստացը, այս 45 րոպեն, այս ծրագիրն է, դե Ռոդարին ասում են Բերթի բանը, այդ մեռած է, այդ պետք է շուտ փլեն։ Իմացաք ինչ եմ ասում, հենց որ ապրելը հետաքրքիր լինի, որ մարդիկ իրար հետ շփվեն, իրար տան վերցնեն, որ գնա փոխանակում։ Փլել հենց ֆիզիկական իմաստով եմ ասում, եւ այնպես, որ այդ պատերը չլինեն, բաժանող պատերը չլինեն։ Փոխանակման, հա, իրար փոխանցելու, սա մասին է խոսքը։ Եվ այն եղանակները, որոնք ուղված են դրան, քլունդներ են, հա, լավ է, շնորհակալ եմ։